ձեր ատեստատն է։ Վերջապես 25 տարի անց 30 ատեստատ։ 39 տարեկանում միջնակարգ կրթության վկայականը ձեռքին Արթուր Քոչարյանն անկեղծանում է, ամենից շատ կցանկանար, որ սիրելի դասղեկը կտեսներ այս ձեռքբերումը, միայն թե նրան այցելելու բարեբախտություն չունի, կյանքն Արթուրի նկատմամբ բարեհաճ չի գտնվել։ 19 տարեկանում հայտնվել է ճաղերի ետևում։ Անազատության մեջ հայտնվել եմ 19 տարեկանում, ծառայության ընթացքում դեպք է պատահել, մեղադրվել եմ ես ու դատապարտվել ՑՄ ազատազրկման, այժմ 39 տարեկան եմ, արդեն 20 տարի է գտնվում եմ կալանքի տակ։ Դեպքի մանրամասները ներկայացնել չի ցանկանում, միայն վստահեցնում է, ոչ մի մոր արցունքների պատճառ ինքը չի եղել։ Դպրոցում մեծ երազանքներ է ունեցել, որոշել էր Երուսաղեմ գնալ, հոգևոր կրթություն ստանալու։ Ունեցել եմ 8-ամյա կրթություն, դպրոցում ուսուցումս կիսատ մնաց, մի անհեթեթ հարցի պատճառով ուսուցչուհուն, որն էլ դարձավ ճակատագրական իմ նպատակների ճանապարհին։ Նպատակ ունեի դառնալու հոգևորական, դպրոցն ավարտելուց հետո եղավ չարաբաստիկ հարցը եւ նրա հետևանքը, դպրոցից դուրս եկա։ Փորձեցի ընդունվեմ ուրիշ դպրոց, բայց գումար ուզեցին, ծնողներս ի վիճակի չէին վճարելու ընդունման համար նոր դպրոցում, որոշեցի գնամ արհեստ սովորեմ, աշխատեմ, օգնեմ ծնողներիս։ Անազատությունը կամ մարդուն ոչնչացնում է, կամ դարձնում ավելի ուժեղ։ Արթուրն ընտրել է երկրորդ տարբերակը, որպես զենք գիտելիքն է օգտագործում։ Սովորել, կրթվել ու զարգանալ, Կալանավայրի գրադարանի գրեթե բոլոր գրքերն ընթերցել է, բայց հիմնական կրթության պակասը լրացնել էր պետք։ Ես միշտ ասել եմ, որ դատապարտյալը բանտից դեպի ազատություն կարա տանի մենակ գիտելիք, որը որ ինքը իր ազատ ժամանակը կօգտագործի ինքնակրթվելու, դպրոց հաճախելու, կրթվելու գիտելիքը մենակ դա կարա տանի դեպի ազատություն։ Ու ըստ ինձ գիտելիքը միակ բանն է կյանքում, մարդու կյանքում, որ երբեք ոչ ոք ձեզանից չի կարող խլել։ Ես, իմ բախտակից ընկերներս միշտ բողոքել ենք, պահանջել ենք, պայքարել ենք, որպեսզի քրեակատարողական հիմնարկը տա մեզի կրթվելու հնարավորություն։ Մինչև 2019 թվականը նոր կրթության մասին օրենքում փոփոխություն կատարվեց ու տրվեց մեզի հնարավորություն միջնակարգ կրթությունը շարունակելու, հետագա բարձրագույն կրթություն ստանալու։ Ազատազրկված անձանց կրթության իրավունքն ամրագրված է քրեակատարողական ոլորտը կանոնակարգող օրենսդրությամբ։ Կրթությունը նաև ազատազրկված անձանց վերասոցիալականացման կարևոր բաղադրիչներից է։ 2021 թվականի փետրվարի դրությամբ իրականացված կրթական կարիքի գնահատման արդյունքում բարձր դարձավ, որ Հայաստանի Հանրապետության քրեակատարողական հիմնարկներում դատապարտյալների մոտ 306 հոգին ունեն միջնակարգ կրթության կարիք։ Հաշվի առնելով այդ հանգամանքը 2022 թվականի սեպտեմբերին մեկնարկել է 19 տարին լրացած եւ արվել տարիք ունեցող դատապարտյալների հանրակրթական ծրագիրը, որը կարգավորվում է Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ։ Փոփոխությունը սպասված էր դատապարտյալների շրջանում, հետաքրքրվածությունը մեծ, կրթության հնարավորությունը հասարակության մեջ վերաինտեգրման լավագույն հնարավորությունն է։ Հետաքրքրությունը այո, կարիքի գնահատման ընթացքում էլ կար, քանի որ այն անձինք, ովքեր որ իրենց կրթության իրավունքը դեռ չել իրացրել ավելի վաղ, ցանկություն ունեին շարունակել իրենց կրթությունը, ստանալով հիմնական կրթության վկայական եւ միջնակարգ կրթության ատեստատ, հետագայում իրենց կյանքը ավելի բարեկեցիկ եւ աշխատանքի բնույթի հետ կապված, որ կարողանան վերաինտեգրվելու հասարակությունում, դա մեծ ձեռքբերում է։ 2022-23 ուսումնական տարում 306 դատապարտյալներից հանրակրթական ծրագրում ընդգրկվել են 92-ը, նրանցից 31-ը հիմնական եւ միջնակարգ կրթության վկայական է ստացել։ Դասընթացներն իրականացվել են առկա եղանակով, ուսուցիչներն այցելում են քրեակատարողական հիմնարկներ եւ իրականացնում կրթական գործընթացը։ Մեր ծրագիրը 1.5 տարի է, անկախ նրանից, թե տվյալ անձը ինչ կրթական մակարդակ ունի, եւ ծրագիրը մեր կզնակ հիմնադրամի հետ է նաեւ կազմվել, որի մեր ծրագրը հանրակրթական ծրագիրը յուրացնելուց հետո դատապարտյալը հանձնում են դրսեկության ձևով քննություններ, դնական գնահատականների
դեպքում ստանում են հիմնական կրթության ատեստատ եւ միջնակարգ կրթության վկայականներ։ Հանրակրթական ծրագիրը դրական մոտիվացիա է, փոխվում է դատապարտյալների աշխարհայացքը, մտածելակերպը եւ որ կարեւոր է շատերի մոտ կրթությունը շարունակելու ձգտում առաջացնում, ասում է Էսթերա Թադևոսյանը։ ՑՄ ազատազրկումն Արթուր Քոչարյանին չի խանգարում երազել, վստահ է իր դրական վարքագիծն արդարադատության աչքից չի վրիպի։ Երազանքս բարձրագույն կրթություն ստանալն է, ազատվել է ու անկեղծ լինեմ, միշտ եմ ուզել, որ ազատվելուց հետո ունենամ հնարավորություն հիմնելու մանկապարտեզ։ Մանկապարտեզ, որտեղ ծնողներին կառաջարկվի ոչ թե իրանց երեխաներին սովորեցնել անգլերեն, օտար լեզու, այլ սովորեցնել կրթության կարևորությունը մարդու կյանքում դասը տալ երեխային, որպեսզի երեխան դպրոց գնալուց արդեն իմանա կրթության կարևորությունը իր համար, իր ապագայում եւ բարոյականություն։ Արևիկ Սարդարյան, Բեն Անտոնյան, Արմալուշ։